Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Փայլու սիրեներ, այս ժամին թարցիացեզի գմախթի են պարիություն ել ուսավորում։ Եվ եթե գնգադեք, այս սեղանին վրան արդեն հերախոսը չի գա։ Եվ ինչու, կանի որ մեկ անգամ եվս գրծա պաստել, որ հայերու դկիդությունը պավագանի որ հերախոս զանգելու սովորություն ինչ չեք գիտեր ինչպես պիտել, այվ որ գսեք, որ ընգալու չին մինայք, մակուր հայերենով գսեմ։ Եվ այս պատճարով, ահավասիկ, ես ինձի գնձայեմ այդ իրավունքը, որ դուք չեք կարող, բայց ես կարող թուք լսողներըտ և ոչ թե թիդողներըտ, կանի ու մեզ զարպերություն գա, մարդիկ կան գտիդեն, պայց չեն լսեր, իս շադեր գան, որ գլսեն, այլ չեն թիդեր, կանի որ թիդելում մեջը բարձապես թունքեզի գուզես պաստել, ես զանգեցի, ես խ Հայմը բիցեք, որ աս մորուկ ինչու տերգբայասքոր, ասեցիր նոյմպերին բիդի սապրես, ես ես կսասիրելու այս մորուկի դեսկը, մարդիկան ասում են շատ ավելի բարավի դեսկ ունեն ասքոր, սեմ ինչ լավ, բարավության այս հինգշապտի երեգոյան և որ պավագանի հայ ժողովուրդը, զարկացած ժողովուրդը, կիդագիտ ժողովուրդը, աշխարի ամենահզոր ժողովուրդը, որ իր ամեն օրյա հոգսերը բարձապես մեկ դոլար աշխատիլն է և ինգզինքը և չի գարող անալ պարապանել իր ներգան։ Թունքի դես մենք ունեցել ենք, աս հասկրծողություն է գաչ է, կամ անմանագոչումներ ենք տադի, շատ է բադա այդ ձրակիս մեջը, մենք Արամ Խաչատուրյան մունինք, որ աշխարը չունի։ Այսօր երկրաքունթի իրավիճակը փոխված է, մտածելակերպը փոխված է, մշակույթները փոխված են։ Իսկ մենք հայերս հետաքրական է, ուզում ենք փոխել, բայց չենք իմանում ինչով պիտի փոխենք։ Կամ փոխելու փոխարեն ուզում ենք ընդթորնակել եւ ներգայացնել, որ սա փոփոխությունն է։ Բայց եթե ինքը իր արմատեն չի կա փոփոխությունը, բարձրապես ընդթորնակություն բերել այլ ուրիշների կադարազներին։ Իրականչուր հայկական երևույթի մեջ միշտ տեսնում ես, որ հայը ծգտում է օդարին նմանելու, բայց երբեք ինքը իր ինքնուրույնը չի ներգայացում, իսկ եվ որ ինքը իր ինքնուրույնը ներգայացն է, ժողովուրդը չեն հասկանում։ Օրինակամար ուշադրություններածեք հայկական հարսանեկներուն, արաբներու կամ ավելի ասենք բատվավոր ասեմ, չէ, բայց քյուրդերն մարդարարած են, այդ բադիվի հավ չի կա ատդեղ, այդ որ գիները արապական աշխարի մեջ հարսայինքներուն, որ ինչպես կսեն այդ ջվալը, բորալը, գանչելը, կանի որ ամեն մարդող իմանա մեր զավակը բիդամուսնանա, լ
Եվ իրենք ինքնուրույն մտածելակերպ չունին, այլ ընդթորնակելու մտածելակերպ ունին։ Եթե արաբը կգադարե, ուրեմն մենք ագամնանք կգադարե, վերջ-վերջո մեր հայրենիքը արաբական երկիրներն են, չէ՞։ Ա, հայաստանցիներ ուրախացան։ Ստեփանը վերջապես սկսավ արաբահայերու դեմ խոսիլ։ Էշությունը հային համար կապ չունի ու դերեն եկած է։ Հայաստանցիներ, հանդարտեցեք, այսօր ձեր գարկը չէ։ Ուրեմն նեգատիվ է գայթ մեկը, չէ՞։ Եվ հարևաններով, թաղերով, դուներով ամեն վեճեճո մենք մեր երկրի մեջ չենք ապրիլ։ Մենք օդար երկրի մեջ կար, մենք ամերիկացիներ չենք, մենք հայ ենք։ Եվ այդ ամերիկացին, որ մեզ գսի դուք ամերիկացի եք, մենք թքած ունենք իր վրա, մենք հայ ենք եւ հայ պիտի մնանք։ Բայց եւ որ այդ դարօրինակ լուլուլուլուլիները կգադարեք, դարօրինակ բորդաբարերը կգադարեք ձեր հարսանիքին, նշանդուկին, գնունքին, որ երեխային քրիստոնյա դարձնեք եւ կգարձեք, որ քրիստոնյա դառնալը հայություն ասել է։ Նույն այդ օդար ասկերու դվյալներն եք կատարում։ Եվ ինչու՞, քանի որ դքեդեք, չեք գիդեր։ Քանի որ միջավայրը, որ ապրած եք, ցեզի մեկ իր բարձրաբես ուրախության համար, մաքուր արենոսին հասկանաք, իր քեֆին համար։ Վեճոջո, գիտեք, ամերիկայում նա ուրիշ էշուչում ունին։ Քեֆ թայմ գսեն։ Թուրքերեն բառը օգտագործան, քանի իրենց նախահայրերը ադի օգտագործած։ Բայց երբեք չեմ բրբդազնային։ Ուրեմն արաբա հայեր գոչեմ, քանի որ շատ են։ Չես կնար, ասենք թե իհարկե բացել որ լիբանանցիները գներվին, քանի լիբանանցիները արաբ չեն։ Միշտ արաբ են, սուրիացին, իրաքցին, եգիպտոսին, հորդանանցին, սրանք արաբ են, բայց լիբանանցին ինձ ինքը արաբ չի ընդունի, բայց արաբերեն կխոսի։ Շատ լավ է։ Ինչպես որ մենք հայերս, մենք մեզի ոյ մեկ ուրիշ ասկի դվյալ չենք տար, բայց շատ լավ բարսկերեն խոսենք մեր այսօրվա հայերենի մեջը, եւ շատ լավ լադիներեն խոսենք մեր այսօրվա հայերենի մեջը, Հայաստանեն եկած։ Քանի որ մենք ուզում ենք մաքուր հայերը ֆիքսավորել, հիմա չեմ գիտեր, հետույքը պիտի ֆիքսավորենք, կամ չէ, չլարանք, լավ բան չէ, լավ պատկեր չի արիգա։ Այսինքն կամ արնես, մուջ արնես, հետույքին վրան զարնես, կֆիքսավորվի։ Ինչ որ հոտ չեր տանք, այսօր գարձեմ այդ օրը չէ։ Այսօր այդ օրն է, որ ասենք այս գենցաղային սովորությունները, հիմա օրինակ համար հայկական հարսանիքի եւ 10-ն է տեսնում ես ամեն մարդ церկևնին վեր կբարձրացնեն եւ ասանք կնեն։ Չեմ կի վրանին աստուծո ջուն շումը գա, որ գուզեն որ վրան վերցնել թեպի վեր։ Բայց այսօրվա ամերիկյան երաշտության ճապանիշների մեջը բադահաձե որ ադիգա ամենա հաջող շարժումն է։ Հետո կամ լադինական բարարվեստի շարժումները։ Միներվեք, ես շատ եմ սիրում լադինական բարարվեստի շարժումները, քանի որ երկրակունտի գնամսել միակ բարարվեստն է, որ ուր սերային հարաբերության ճապանիշներով են բարում։ Իսկ մենք հայերս խաչի նման ենք բարում։ Խաչ դուր, խաչ կնա, խաչարը, խաչ եգուր։ Ադիգա մեր դքետ մշակութային բացառությունն է, բայց հայկական բարարվեստի մեջ նա իր սերային ամենակերեցիկ տվյաները կա, ոչ թե բորդաբար բարելով։ Այն, բայց գիտեք ինչ է, հարյուրավոր տարիներ անցած է, կամ հազարավոր տարի անցած է, եւ արդեն գործընծուած եք դուք ձեր ինքնությունը իբր հայեր։ Այսօր վստահ եմ, որ իրանահայը ինձ ինքը համարում է հայ, բայց կատարում է Իրանի բոլոր սովորությունները։ Լիբանահայ ինձ ինքը համարում է հայ, բայց կատարում է լրիվ լիբանյան սովորություններ։ Արաբական աշխարհի այլ երկիրներունները գարձում են, որ իրենք հայկականն են կատարում, բայց խորքի մեջ գենցաղի իրենց ապրա մասը, իսկ ամենեն լավը, ասենք ասեմ, հայրենիքի Հայաստան ցիները սովետական մտածելակերպ, սովետական կորձունեություն, սովետական լեզվի այդ ամենա դաժան ոճրակորձությունը, նրանք գոյություն չունի, բայց մենք հայերս կշարնակենք, քանի որ այս բոլորը ինչու, քանի հայը դքեդ է։ Այո, աշխարհի ամենա խելացի բժիշկը կարող է հայ լինի,
բայց անպայման դքեթ հայ գլինի, քանի որ հայության մասին ոչինչ գիտի։ Իսկ այժմ սեներ ծեր աստվածը, որ նույնիսկ հայության վրան տկած է եւ հետաքրքրված չէ հայերով, քանի որ ինքը քո հոգին է փրկում, անգախ եթե դու հայ ես, բարսիկ ես, արաբ ես, թուրք ես, հրեա ես, անոնց աստված գիտի, նույն աստվածն է ծեր հոգիներն է փնտրում եւ ասկային դվյալ չունի իրեն մեջ։ Արևդրական ծանոթություններ, որ այդ երկրակունտի մեկ աստվածը քիչ մը փող աշխատի, բարի լույս։Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. Եվ այսպեսով սեներ հայի մշակույթը դեղ կայլի վրա կամ ավելի ետ կայլի վրա, իսկ հայերը օդավներին մշակույթները կպազմացնեն, կժառանգեն իրենց ավակներուն, կպարելավեն, կվերանորոգեն եւ ընդհանուր երկրակունտին կնիվիրեն։ Սա մի ուրիշ դքիդության չափանիշ է։ Նկատի արածեք, օրինակի համար իրանական երաշտական ասպարեզի մեջը բազմիցս հայեր քույտուն ունին, արաբական աշխարհի մեջը մշակույթային բազմիցս հայեր քույտուն, ռուսական աշխարհի մեջ բազմիցս հայեր քույտուն ունեն, եւ սրանք ամենը ամերիկայի աս երկրակունտի ամենահզոր բերության մեջը երաշտական եւ այլ դվյալների մեջը հայեր քույտուն ունեն, կարողանում են իրենց դաղանդը ներգայացնել աշխարհին բացի հայերուն, քանի որ հայը ինքը աստվածը որ գա վարը աստկոմը որ գեցած է, գավձեմ նրա պատճառով սահմանապակ տվյալներ ունի, նույն չափանիշը գներգացնես հայկական, հայը չընդունիր այդ չափանիշը, գավնես ոչ հայկական միջավայրի մեջ եւ ամեն աշխարհը կընդունի։ Արդյոք ինչ գիտեմ, մենք գիտերնի շատ բարձր ենք պահում, կամ գիտեք, մարդիկ կան, կյանքերնի մեջ փամը չեն դեսազը, լավ փամը կդեսնեն, չեն գնար անդրադանար, որ լավ փան է եւ կգցեն գերթը։ Սա հայի իրականությունն է։ Նայեցեք, աս երկրի մեջ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեջ, որ մեր հայրենիքն է, քանի որ ամերիկացիներ ենք։ Եվ գիտեմ, դու հայաստանցի ես, ահա դու միսդ լիբանանցի ես, միսդ իրաքացի, իրաքցի ես, միսը ռուսացի ես,
միսըտ ֆրանսացի ես եւ այլն եւ ավորը չի ադ ռուսացի ինչ ավոր նոր պարմնել բայց հայ չես ամերիկայի մեջ հայ չես ամերիկայի մեջ այլ ուրիշ բան ես ուրեմն եւ որ այս երկրի մեջ մենք մեզի իբր ամերիկացիներն է կներգայացնենք այս երկրին դերը գլանք բայց եւ որ մենք մեզի հայեր կներգայացնենք եւ երեկվա Facebook-ի մեջի վիճապանությունս որ ինչու հայերը նախ իրենք զրենք հայ են համարում եւ հետո ամերիկացի իսկ ամերիկացի համարում են քանի որ նպաստներ է գա բայց դա նպաստները չէր լար վաղուց թքած ունեին եւ ոս ամերիկայի մեջ գաբրեին իբր հայեր կամ նույն արածենք արաբական աշխարի մեջ ցեղասպանություն են եւ որ թուրս ելան հայերը այդ վարյանին ադմդավախություն է գար այսօր 100 տարի հետ ադմդավախությունը պետք չէ լա չէ Հիմա գամ իբր հայ բիդաբրիս գամ իբր հայությունը բիդի դարձնես այլ ուրիշ ասկիմը ոչը ցի ոչը եւ հբարդությամբ կգադարես այդ մեգը օրինակ համար իրանահայերը հոյակա բենդերի գբարեն շատ սիրուն է այդ շարժումը որ գա լիպանահայերը հոյակա պորտաբար գբարեն այդ շարժումն է շատ սիրուն է Հայաստանը հայերը հոյակա վրացական բարեր գբարեն այդ մեկն է սիրուն է իսկ ինչ մնաց վաղը միս օ Հնդկաստանի հայերը հոյակա հնդկական բարեր գբարեն իսկ եթե որ վաղը Չինաստան շարանանք հայերս հոյակա չինական բարեր պիտի բարենք եւ հետո մեկ երկու օքի հայկական բարարվեստի միջավայրի մեջ մի ծերնաներ կգադարեն, որում մեջ է գոկտակորձեն այդ քանի որ բարը սահմաններ չունի, ինչպես երաշտությունը սահմաններ չունի։ Չակերտներում մեջ ասի, հա, եւ գսկսին այդ նույնիսկ թրկական դերվիշներու բարը ընդկրկել հայկականի մեջը։ Գիտեք ինչ է թրկական դերվիշներու բարը։ Հստայ եմ, որ գիտեք, եթե չեք գիտեր, ինչ ունեմ, ծեր հանցանքն իմ հանցանքս չի։ Բարձրս երևակայացեք ու դու միշտ գլորակ կտարնան, գլորակ կտարնան։ Եվ հետո ատկի հետո հայկական ցեղասպանություն կգադարեն։ Կամ արդեն իրենց աստված իրենց ուրիշ բան գսի։ Իսկ մենք հայերս էս սկսած ենք, քանի որ բարարվեստի դարբեր շարժումներ։ Եվ որ մենք իսկապես գրթված ասկը լայինք, եւ քննենք որ հայկական բարարվեստը, հայկական բարը ինչպես գուկա Ոչ թե քանի որ մենք ապրել ենք Լիբանան, Սուրիա, Ռուսաստան, Չինաստան, Հնդկաստան, այլ գուկա արմատներից, որտեղ խոյի գերբարը եւ իր շարժումները հիմքն են հայկական բոլոր բարարվեստի, դղամարդկանց կեցվածքը, շուրջ բարի հասկացողությունը եւ այլն եւ այլն։ Հայկական աղջիկների Այդ հեզաջգուն բարն եմ սիրում։ Այդ ցերքի շարժումները ամենա իմաստություն են փոխանցում։ Բայց իմաստություն փոխանցելու համար դիմացի իմաստուն մարդիկ կուզես, որ ադոնք ընդկրկեն իրենց կյանքի մեջ։ Ճշփախտապար մենք չունենք։ Մենք հոյակապ հարսանիքներ ծրագրելու կարողություն ունենք, հոյակապ թաղումներ գադարելու կարողություն ունենք եւ ամենեն կարևորը հոյակապ կենացներ խմելու կարողություն ունենք։ Չէ։ Մենք միշտ գնա։ Ես կարծեմ այլևս պիտի սկսեմ այս ծրագրի ընթացքին միշտ ծեր գնացը խմեմ։ Ինչու՞։ Քանի որ նրան եք սովոր։ Եվ որ ադիկա գադարեմ գահասկնակ, որ Ստեփանը հայերի համար լայցեք ինչ լավ բան կգադարի։ Կամ հայդարարեմ հայկական խնջույքի երեգո, բայց արաբական երաշտության տակ։ Իհարկե, թրկականը չեմ ուզերադու մասին խոսել, բայց Քանի որ ասկային է թրկական երաշտությունը հայ ժողովրդի ամենակարևոր երաշտությունն է անցյալը մինչև այսօր իսկ դուք գիտեք որ մենք ինչ երաժիշներ են ունեցել Թուրքիո մեջ այո բայց այդ երաժիշները հայկական մշակույթ չեն ներկայացուցած նրանք ներկայացած են այդ մշակույթը որ այդ դեկետները իրենց համար օդարինը մտի գնելով բացի հայկականը ընդգրկած են իրենց մշակույթի մեջ եւ ամենա արագ ընթորնագողը Բերակունտի վրա գազեմ հայ ասկն է։
չեմ գազեր հայ դան ասում են Չինաստանի մեջ աբրանկներու գաբակցությամբ շատ հեշտությամբ նույն աբրանկա դեսագը գարդացեն բայց մշակույթի արումով հայերը քուլուխ գործացեն ախ աս հայերը հայեր հայեր իսկապես ցավ եք դուք մնացածին հայ ժողովրդին համար դեսակ ինչ հաջելի է սեներ Ես մինակս եմ խոսում, հանքի սերկս երկարում եմ, ոտ-ոտքի վրա թրում եմ, չեք հավանում, չեք դիդեր, իսկ ես եթե հիմա գուզեմ քնեմ մի 10 ռոպե, հանքիս կգնամ քնել եւ դուք կնայեք ինձ ինչպես ես կքնեմ։ Բայց դուն երա հերուստա ծրակիր գվարես, իրավունք չունիս այդպես անել։ Սեներ, ես ամեն իրավունք, ամեն ինչ իրավունք ունեմ չափանիշների մեջ։ Եվ այն ինչ որ ես կարծում եմ իմ ազատությունս է, որ երբեք ցեզի չի խանգարել, ես կարող եմ անել։ Իսկ դուք ձեր ազատության իրավիճակով դուք բարձրաբես դիմացին ուզում եք բարդացրել, որ ծերն է շիրակը։ Ինչ որ է, դարիներ բիդանսին, դարիներ անցան, այժմ նորեն դարիներ բիդանսին, ոչ որ հայ ժողովուրդը անդրադառնա այս սխալին։ Իսկ վերաթանալով այդ հարցին որ Արդյոք դու ամերիկացի ես կամ հայ ես։ Չեմ հայաստանցի, այլ հայ ես։ Ինչպես կարող ես զանազանել այս բոլոր դվյալները։ Կարողություն ունես զանազանելու համար։ Որ ասես, որ դու ամերիկացի ես, հայկական ծագում ունեցող։ Ըստ կացումներով սա սխալ է։ Դրա պատճառն այդ մեգա շիդակ է։ Քանի որ եւ որ դու ամերիկայի քաղաքացի դառնաս, արդեն քաղաքացի ես ամերիկացի, այսինքն դու ամերիկացի ես։ Անգամ որ ուդեղեն ես եկած, անգամ որ քանի 100 տարի Քուրդստանը ինչ հողի վրա ապրած է։ Կամ դերևս մի հատ մեգորիա հասած ես աս հողի վրա։ Իհարկե, մեգորեն ցեզի քաղաքացի չեն դարձնել, բայց վերջիվերջո հայերը ունին այդ խորամանկությունը, դերևս այդ մեկն ագրնանան։ Եվ ասեցով սեներ, մտահոգությունը, որ շատ քիչ էր հասկացակ ինչ է։ Քանի որ եւ որ մարդը դրա ամփանական կսկսի բացատրել ամեն ինչ, շատ էր սկացումներով կսկսին հարվածել։ Հիմա այսօրվա ասի վերջին 8 ռոբեներուն ինչ որ ասեցի, բավական մարդիկ վստահ են որ ներվեցան։ Մնաշու են ներվեցեք ծեր Աստվածը որ հիմա ինձի աչքերուս մեջ մտնայի, ցեզի կփածածրի։ Քանի որ այդ աստուծո համար հայ ըլալը կարևոր չէ։ Ցեզի համար կարևոր է, բայց դուք կարծում եք, որ եթե քրիստոնյա լակ ուրեմն հայ եք դուք։ Հաջորդ հատվածով նրա մասին կանցնեմ։ Փարի լույս։ Գլենդելում 1829 South Brand Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանի եւ իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվարուժանի կողմից, հայկական եւ արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 812-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։Ուրեմն սիրելիներ, ահա վասիկ առաջին երկու հատվածները ցեզի թմրեցուցի։ Հիմա պիտի կարողանամ ձեր ուղերների մեջ մտնեմ։
Գալակն եմ սիրեներ։ Բայց վստահ եմ, որ շատ մարդիկ կան հավատացին այս սազներից։ Եկեք այս հատվածով, պարզապես իմ մտահոգություններս հանձնեմ ձեզի, այդ բոլոր մարդիկ, խնդրեմ, մեկը գա, միշտ կզանգարեք, որ օրվա ընթացքին զանգարեց ինձի, ուզում է հետս հանդիպի և հրավիրում է իր եկեղեցին։ Ասում է, մենք առաքելական եկեղեցի չենք, մենք դարբեր եկեղեցի ենք, և միշտ ինձի եղբոր դեղը տնե, և ասում է, որ ավետարանը գարտամ, ասի ինչ հատվածը, քանի որ ինքը իդ աբաշխարած է։ Բայց ես հետաքրքրված չեմ։ Ինձի համար ավետարան քույություն չունի։ Իհարկե, ունի մեկ հատ ավետարան։ Գիշեք տարիներ առաջ, եւ որ ծրագրիս մեջը ավետարան մը գտնեի, ասենք եդեւը, եւ ձեզ մեկ հարցնեի, ավետարանի մեջ եթե հայության մասին խոսին, ես առաջին քրիստոնյան կդառնամ։ Բայց ավետարանի մեջը երբեք ազգության մասին նույն չի գա։ Հիսուս Քրիստոսը ամբողջ աշխարհի մենադիրության վրա, ինչպես հիմա ասում եք, չէ՞, Սերժ Սարգսյանը Հայաստան նախագահային պիտի դառնա վարչապետ եւ դեր դիրագան բերելա, նույնն է Հիսուս Քրիստոսն էր, նույնը Լենին Բաբիկն էր, նույնը Նապոլեոնն էր, նույնը Հիտլերն էր։ Բայց ասի Հիսուսը, քանի որ չեմ գիտեր, ասում են լավ դղա էր, կարող են կարողացած է մարդկանց խափել։ Ուրեմն հայը եւ քրիստոնյան երկու ճշնամիներ են իրարու։ Դրամապանական մտածեցիք սեներ, թող սրբազանները, քահանաները, վարդապետները եւ այլն եւ այլն մի նեղվիք ինձ մեկ, գիտեմ, ձեր ցանկը այդպես եղած է, ամբողջ մի մանկությունից ցեզի ադիգատված են եւ այսօր իբր ծառայություն, ձեր իրավունքն է, գդարեցեք, բայց խնդրեմ սխալ մի խոսիկ։ Մի քարոզեք, որ քրիստոնյա լալը հայ լինել է։ Հայը ասկային գեցվածք ունի, հայը ճշնամի ունի, քրիստոնյան ոչ մեկ ճշնամի չունի։ Քրիստոնյան ասկային պատկանելություն չունի։ Գիշեք դարիներ առաջ, երբ որ դիգինը զանգարեց եւ ինձի փնովեց, եւ ես իրենեսի, որ աղջիկ մ ունես, ասեց զավագունես, ասեց այո, ասեց աղջիկ է, ասի եթե վաղը մեկ հատ շատ բարգեշտ խելացի քրիստոնյա սև դղամը ծևդունը մտնա իբր պեսա, ասես կսպաննեմ աղջիկանս եւ չեմ ցկեր։ Ահա ասիկ հայի արյունն էր իր մեջը, բայց միաժամանակ ինքը պաշտպանում էր քրիստոնյությունը առանց իմանալու թե ինչ է քրիստոնյությունը։ Եթե քրիստոնյա եք, ձեր զավակները քրիստոնյա սևամորթի հետ, քրիստոնյա գարմամորթի հետ, քրիստոնյա թեղի մորթի հետ, մե չե նեղվիք երբեք։ Հանգարձակի այս վարգանին ուկաց էր վրան ասկային պատկանելություն, մենք ասկենք, մենք չենք կրնար օդարի հետ ամուսնանալ։ Ավանակներ, բայց քրիստոնյա եք, քրիստոնյության մեջ ասկոյություն չունի։ Հավատացեք, տեսած եք օրմը հայկական եկեղեցին, Ամերիկայի տարածքին ոչ հայ հաջախ է։ Ես մեկ անգամ դեմը տեսա արևելյան ափի մեջը։ Բայց եկեք հոս Լոս Անջելեսի տարածքին, Գլենդելի մեջի 8 եկեղեցիները կամ 9 կամ 10-ը, շրջակա մյուս եկեղեցիները, գիրագյուրը պաշտամունքին տեսեք, որ ոչ հայմը ներս մտած է, եւ ցեր ոչխարների նման ոչխարը գեցած է, մինչեւ վերջը մտի գրած է, հետո թուրս ելած է եւ իր քողնակությունը ստացած է, որ ինքը քրիստոնյա հավատքի, որ ինքը գահավադա, իր բարդականությունը գդարեց։ Սեներ, մեր եկեղեցիները դարձած են միան թե եկամուտ աշխատելու վայրեր։ Եվ ինչպես որ Ամերիկայի մեջ կսեն one way highway։ Եվ նայեցեք ինչպես մեր եկեղեցիները, քանի որ եթե մենք չերթանք այդ եկեղեցին, այդ եկեղեցին կփակվի։ Ադուամացի դիսի մեկ հատ ուրիշ օդար, բայց քացեք այլ մնացած բոլոր օդար եկեղեցիների մեջը, քեզի գվստահեցնեմ, որ անպայման մեկ հատ հայ մոտ ներս գլա։ Քանի որ նա հայ չէ, նա քրիստոնյա է։ Դրամապանական մտածեցեք։ Քանի որ դրամապանություն քոյություն չունի ծեր մեջը, եւ քանի որ 1700 տարի անուշաթիր եղած ենք այդ մեկ գետին, որ քրիստոնեությունը միջազգայնություն է, համայնավարություն եւ քրիստոնեությունը քուր եղբայր կնանալ, որ ադում են իրարու, բայց իրենք քուր եղբայր են, մեկ մորմե, մեկ հորմե եղած քաղաքապարախոսություն է։ Համայնավարության մեջ է քոյություն չունի ասկային դվյալ, քրիստոնեության մեջ նա քոյություն չունի ասկային դվյալ, բայց համայնավարության մեջ քոյություն չունի քրիստոնեության դվյալ կամ հավատքի դվյալ, բայց քաղաքապարը նույնն է։
աշխարի բոլոր ոչխարները կովս եկեք, միստ նա աշխարի բոլոր բանվորները կովս եկեք։ Երկու նա հոյակապ ձրակիմներ ունեն, մարդ արարածին իրավունքը, դուն գաշխադիս պետք է ասնես, իհարկե, ոե մեկը չեն օգտակար ձեր այդ դվյալները, բայց հավատացեք, ես կիշեմ բզիկ էի, եւ որ գմեզնայի, քանի որ հադուկ մեկ կազմակերպության մեջ չէի եւ գասեին համայնավար ես դուն։ Ինչու՞, քանի որ այս շագարին չես պատկանել, քանի որ մարդը ստեղծած է այս քաղաքապարախոսություններ, իհարկե հիմա աչափ գոյություն չունի, բայց վարյան մեկը մնացեք, իրական չուր քրիստոնյա հայ, չի գնար ինձ ինքը այդպես կոչել, գնաս ասել, որ Ստեփանը ջերմագասևամորթ մարդ է, չի կարելի, կամ ջերմակ մորթ ունիմ, կամ սև մորթ ունիմ, չէ, Ստեփանը մազոտ տղա է, այո, լիքը մազոս կա, բայց հոս մազ չի գա, չես գնար ադիկա ասել, իսկ մենք հայերս եւ բարդատրում ենք, որ մենք քրիստոնյա հայերս, այսինքն երկրակունցը մեր վրան կընտա մեր մաքուր հայերեն բառը կործած եմ ասել դեբիլության վրա, սեներ նույն իրավիճակն է, ծրագրի սկիզբը ցեզի գսեի, որ եւ որ հարսանքին գերտաս եւ հայուհիներ գնեն այսպես արաբական սովորություն, բայց քանի որ իրենք փող ունեն, դեղ ունեն, պետք է ամբողջ աշխարհը իմանա, որ իրենց աղջիկը պիտի գույսությունը գործեն ցնա այդ տարի կամ այդ գիշեր կամ ատկե վաղուց արդեն գործում ցուցած է, բայց ադեղ է որ պիտի հայտարարվի, քանի արաբները այդպես կնեն, է հայերը ադանք փամ պիտին, մենք փող ունենք, բեշի բիլիկները գախացեք ձեր վիզերին վրան, քանի օսմանյան գայսրության մեջը գգախեին, քիչ մամլայեցեք 5 բիլիկները գախեք ադեղ, սխալ փարչեսի մինեղվեք ինձ մե, ուրեմն սեներ ուղեղը մարդու հասած է որ աշխատի, իսկ հայը բարձաբես քանի ուղեղ ունի ասում ես ուղեղ ունեմ, բայց թող չի աշխատի, թող մնա, սիեներ կամ քրիստոնյա ես կամ հայ ես, եթե քրիստոնյա ես ասված քեզի հետ քնա, այդ մարդը որ մի զանգում ինձ եկեղեցի է հարավիրում, քնա ես չեմ գալիս, քանի ես քրիստոնյա չեմ, ես հայ եմ, եւ հայը չի գնար ոչ քրիստոնյա լալ, ոչ մահմեդական լալ, ոչ հրեա լալ, ոչ բուդդիստ լալ, ոչ հինդու լալ, հայը հայ է, մորացակ որ հայը սրանից բոլորից առաջ էր, ո ներողություն դուք ածկապ դքեդեք որ այդ բամությունն ա չեք գիդեր, Ստեփան ասանք բանել միսել մեզի, մեզի փածածրե չէ, կացեք փնդրեցեք նայեցեք գդեք, քանի որ նայեցեք իրավիճակը այդպեսին է որ այսօրվա միջավայրը մտածելակերպը այսօրվանը չէ, հազարավոր դարվա կամ հարյուրավոր դարի ես եմ, քանի 2000 տարի չեղավ, հարյուրավոր դարվա հայ ժողովրդի նսեմացման եւ հայ ժողովրդի ստրուկ դարձնելու աշխատանքն է, որ դուք եք այսօր, նայեցեք դուք ցեզի ստրուկներ եք, այո ամենը լավ ինքնաշարժն եք քշում, բայց ստրուկ եք այդ ինքնաշարժին, ամենալավ բնակարանը ունիք, բայց ստրուկ եք, չեք գիտեր ինչպես պիտի հասցնեք, գիշեք ասկե մի քանի տարի առաջ ամեն մարդ իր դուները գործընծուցին, քանի որ ամերիկյան երազանքը գար չէ, պիտի աշխատիս, պիտի աշխատիս բնակարան ունենաս, բայց եթե կարող չես բնակարան ունենալու, մի ունեցիր, բարդավոր չես ունենալու, նայեցեք ինձ, ես աշխատիմ, աշխատիմ, բնակարան չունիմ, ոչինչ չունիմ, ես ինձ ինքս ունիմ, որ ձեր բոլոր հարստության ավելի գադարյալն է, հուսամ գրծա պամը պացադրեց եզի շատ բարս ձևով, քրիստոնեությունը միջասկայնություն է, համայնավարություն է, նեղվեցակ, ինչ կսի աստղան, չի կարելի ադանք պան, համայնավարությունը գսեք հավատ պետ չէ ունենաս, մենք Հայաստանի մեջ մեզի չեին արգ ասել, որ եկեղեցի կացեք, այո քուր եղբայրը նեղված իրար մե, քանի երկու նա նույն սկզբունքը ունին, միջազգայնություն եւ աշխարհին դերը թարնալու, իսկ հայ լինելը հայկական լեռնաշխարհ գա, հայկական արարատյան դաշտը գա, որ գապ չունի ավանակ նովային եւ իր զավագին, նոյին ներողություն նովա չէ, նոյին եւ նոյեն հետո եկած թորնիգին հայգին, որ մեմ նախահայրն է, աչափ ստրուկ չեք կնարել ասիներ,
իսկ նոյի դաբանին առաջ հայերու քինիադունը, քինիի կորձարանը, գոշիգը, որ հիմա ամեն ցեզի համար ասում եք, որ սա հայկական է, մերն է, եթե հավատում եք Արարատի վրա նոյի դաբանը եկավ եւ ատկերդո նոյեն զավակներուն զավակները շատ ցան եւ շատ ցան ընդանեկան ամուսնություններ կատարել, այն ժամանակ ասված ասավ, օրհնեցի եւ կարողացա ցեզի ընծայել այդ բոլորը եւ ատկերդո հանգարձակի հայկ նահաբեդը եկավ եւ հայ ասկը ստեղծեց եւ там ծեր աստուծո ով ասված ամերիկյան 1 դոլար ես ճաշտում եմ քեզ, քանի որ դու ընձայում ես ինձ այդ իրավիճակը, որ ես կարողանամ ծախսել #ծերտրամով եւ վավերագրել հայկական աշխարհի, կամ կարողանամ աշխարհին ներգրավել հայկական ինքնությունը առանց գախյալը լալու նրա սրա մրա։ Փառք քեզ ամերիկյան 1 դոլար արևդրական ծանցումներ։ Crystal Waller ընկերությունը հայտարարում է. Այս ամսվա յուրաքանչյուր գնորդ կստանա զգալի զեղչեր եւ լողարանի անվճար ֆիլտր։ Ջրի մաքրման կայանների շուկայում Crystal Waller ընկերությունը հայտնի է ջրի լավագույն հատկանիշները պարունակող եւ պահպանող իր սարքավորումներով։ Crystal Waller ընկերությունը երաշխավորում է իր ամերիկյան արտադրության բոլոր սարքավորումների բարձր որակը։ Մշտապես հրաշք ջուր ձեր տանը։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. Not only Remedy Liquor is your favorite liquor store and carries a huge selection of wine and liquor, but it's also available right at your fingertips. RemedyLiquor.com. Order all the wine and liquor you need with the huge variety and the best prices. Vodka, whiskey, cognac, tequila, wine, and champagne. Check out our everyday specials and find the best deals available. Your entire favorite wine and liquor in one place, and we ship or deliver it to your door. Easy, convenient, and connected. Go to RemedyLiquor.com for your next order. Հուսամ չներվեցակ ինձ մի նախորդ հատվածի խոսքերով։ Ճշմարտությունը գվիրավոր է, բայց խելացի մարդը ճշմարտությունը գառնի գվելուձե եւ ինքզինքով գսկսի համոզվել ճշմարի այդ խոսքերին։ Մեկ կումարած մեկ միշտ երկու կան է սիրելիներ։ Գիտեմ, միշտ կդակներ կան, մեկ կումարած մեկ 11, մեկ կումարած մեկ 31 եւ այլն եւ այլն։ Բայց այդ բոլորի հիմքը մեկ կումարած մեկ հավասար է երկուսի։ Ուրեմն միշտ ինձի հարցնում եք, ի՞նչ է նպատակդ։ Գիտեք, ավչի օրվա ծրագրից մեջ ցեզի ասեցի, որ ջաշ եմ ուզում ուտել, նպատակս այսօրվա ծրագրի անի, որ ջաշ եմ ուզում ուտել։ Կատակեր, չէ՞։ Բայց մարդու ջաշ ուտելու իրավիճակը այն է, որ ինքը պիտի հանգստանա։ Ես տեսնում եմ հայասկի իրավիճակը այսօր։ Շատերը տեսնում եք աչ կողմից տոներից, իսկ մեծամասնությունը չեք տեսնում, որ որչապ դքեղ երևույթ է հայի վիճակը այսօր Ամերիկայի մեջ։ Իր լուլուլուներով, իր բորդաբարով, իր թրքերեն երաշտության հայկական դարբերակով, իր փարաբաշարի այդ գեղձ ֆիքսավորելով Ամերիկայի մեջ, իսկ կոնկրետացնելով Հայաստանի մեջ։ Սրանք դուք չեք նկատում,
Քանի որ Եգամուտի յետևից եք վազում, ան որ իր արորյան է ուզում ապահովել, ան որ իր հայկական միջավայրի մեջ աշխատանքի իրավունքն է ուզում ապահովել, գիտեք, շատ մարդիկ կան ինձ չեն սիրում, քանի ճշմարտությունն եմ ասում, քանի որ իրենց մտածելակերպի դժբախտություն պիտի բերե, եթե ճշմարտությունը բացահայտվի. Երևակայեցեք, եթե հայ ազգը անդրադառնա, որ քրիստոնյա հավատքը գապ չունի հայերի հետ, գիտեք, քանի բիլիոն դոլարի արև դուր կվերջանա, գոյություն չունենար, բայց ձեր իրավունքն է, գադարեցեք, էշեն էշա թողմնան, բայց մի խապեք ավելի, շարունակեցեք, քանի որ միջազգային քաղաքապարախոսություն է, հայ ես, ուզում ես քրիստոնյալար, վախենում ես, որ մերնիսն է դժող պիտերտաս, ինձի պիտ դեսնես ատեղ, հավատա, նույն հավատքի մեջը ես թրախտ եմ և ոչ թե դժող եմ, քանի որ ես ճշմարտությունը գսեմ, իսկ մնացածը ամեն սուտ եք ասում իրարու, բայց քու իրավունքը դե, բայց մի ձևով մի բարդացրել ինձի, որ ես իբր հայ պետք է անպայման քրիստոնյա լինեմ. Դարիներ առաջ ես ձեզ առաջարկում էի, որ 100-ամյակի ամենամեծ ապտակը Թուրքիո գրլա, եւ որ սփյուռքահայերը ամեն հայաստանցի գոչում կստանան, այսինքն անցնակիրեր կստանան Հայաստանեն, եւ օրենք ելավ, գիշեք, ատկի առաջ երկքաղաքացիություն, բայց ամենադաժան, ամենավատ բանը գադարեց Հայաստանի Հանրապետությունը, եւ որ պայմանագրության մեջ է զեդեղեց, որ պետք է քրիստոնյա ըլլաս, որ քեզի հայ համարեմ. Այն ժամանակ ես թուղթերս ամեն բադրեցի, քանի որ ես քրիստոնյա չեմ, ես հայ եմ եւ քրիստոնյայից շատ ավելի կարող եմ։ Ներվեցակ, ներվեցեք, վաղը վարդապետներուն, սրբազաններուն, ամենը նա գնստին բարևա գուդամ իրենց, բայց ամենը թող գիտնան, որ ես հայ եմ եւ քրիստոնյա չեմ, ես պետքություն չունիմ ասոր անոր սրջակույն քիթս դարձնեմ ասոր անոր համար, որ կարողանամ ինքզինքս ապահովեմ, երաշխավորեն իրենք ինձի, որ իմ աշխատանքներս առաջ երթա, իմ գադարած հայության նպաստը, եթե օգնությունը լավելի շատ, շատ ավելի արագ երթա, բայց չիգա, ես կադարում եմ, դեսած եք իմ լույսան բատկերը, դեսահոլովակը, 21 տարեկանից նույն աստխոսքի մասին էի խոսում, եւ 21 տարեկանից մինչեւ 53 տարեկան ամբողջ քաղաքը գիտե, որ Ստեփանը ինչ կարողություններ ունի, բայց աչակցելու համար միան թե աչքոմի մարդիկն են գալիս. Ես ճշմարիտ եմ իմ հավատքին, ես կշարունակեմ ասել, որ քրիստոնեությունը գապ չունի հայության հետը, եւ նայեցեք, իմ ամբողջ երազանքներս իրականացած են, եւ իրականչուր օր, որ նոր քաղաքարով եմ գալիս, ես կիրականացնեմ, գիտեք ինչու, քանի որ շատ ավելի հայգա, քան թե հայ քրիստոնյագա, հայկական մենց թիվին մեջ, շատ չղայնացուցի ծեզի, չէ, ուրեմն չղայնացնեմ, ավելի չղայնացնեմ, ուրեմն սիրեներ, նայեցեք, շատախոս եմ, մեկ, երկու, կարողություն ունիմ խոսելու, երեք, ճշմարտախոս եմ, այսինքն, նայեցեք, ինչու եւ որ աստուծո նայմն է ամերիկյան դոլարի աչքերուս մեջն են նայում, չէ, քանի որ ոչինչից վախ չունեմ, նայեցեք մեկ հատ, դիսակ թուգեք աստվածը այս վարգանին, ես ոչ մի խոսքից վախ չունեմ, քանի որ ճշմարիտ եմ, իսկ ձեր քրիստոնյա հավատքն նույնը գսե, չէ, քանի որ աս իմը սկզբունքս քրիստոնյա հավատքին շատ ավելի առաջ գոյություն ուներ իբր հայկական սկզբունք երկրակունթի վրա, գպավի աշճապով, հայերը քրիստոնեությունից առաջ գոյություն ունեին, իսկ այդ առասպելները, որ ձեր վիզին պատտեցին, ձեր դքիդության իրավիճակն էր, նայցեք, հանցավորը թուգեք, որ չեք զարթել, չեք արթնցել եւ դրամապանությամբ նայել ամեն ինչին, վիզերնիտ խաչ եք կախում, հետո հանգարձակի կամ քլբաննիտ կամ մադանիիտ վրան կամ դեմը գաբույտ աչք եք տնում, ինչու, զավագս ասիկա վրատիր աչքե փախիս, բայց քրիստոնյա խաչը դվիր չէ, աստված ինձի պիտ պաշտպաներ ամեն ինչեն, եւ հետո փամը գբադայ, է աչքա դվինգիրեն, գաբույտ աչքա դվինգ, բայց նորին եղավ ժողովրդի աչքի ինչ էր բաս ժողովրդ պանին վրան կնած, ուրեմն երկու նա
Բարձապես հանցանքի ուղղություն գերտա։ Ուրեմն դրա հանապանական օրեն մոտեցեք։ Շատերը ինձ գսեն, Ստեփան, քեզի եկեղեցի մեջ շատ կտեսնենք։ Այո, կտեսնեք։ Քանի որ ինչպես որ գլենդելի քաղաքապետարանը, կամ ամերիկանան, կամ գլենդելի ոյը մեկ բարձրահարկ շենքերը կմտնամ, նույն ձևով եկեղեցի կմտնամ։ Այսինքն եթե եկեղեցին կառուցված եւ մեկը ասած է որ այստեղ Սուրբ Հոգի գա, բայց ինչու ածախված եկեղեցիները Ամերիկայի մեջ։ Արեմդյան մա իսկական արեմդյան Հայաստանի մասին չեմ ասում, Ամերիկայի, այսինքն Ամերիկան վեճը չէ, Հայաստանից արեմուտք է, չէ՞։ Այդ եկեղեցիները որ գսարկվին, գողնեն եւ հալելույա գսեն, որ սանարան չունին, քանի բաղբաղակ է բիթալի սանարանի մեջ չիտնեքն է, հանգարձակի կձախվի մի քանի միլիոն դոլարի եւ ածկե հետո աչենք ինչ կտանա ոչ հոգեվոր վայր։ Ուրեմն ինձ համար եկեղեցի մտնան նույնն է։ Ես ոչ թե եկեղեցի կմտնամ գոր հարկելու հավատքը, այլ կմտնամ գոր այդ մարդը, որ ինձի հրավիրած է իր գնունքին, իր այսի նայեցեք նորեն հիմարներ մի գազեք որ իր գնունքին ասեմ, այսինքն ինքը կգնքվի իր զավգի գնունքին, բայց իր գնունքն է, չէ՞, ինքը անում է, քանի որ իր մեծ հայրը այդպես արած է, ինքնա նույնը պիտի գդարե։ Կամ գինիկը իրեն բարդացրած է, որ պետք է ենենք, նայ, Սիրարփին աղջիկը, Սիրանուշին դղան, Սատենիկին մայրը, չէ, Սատենիկին մայրը չէ, Սատենիկին եղբորը դղան, ամենագնունքին, բայց մենք չենք ամոթ, չէ՞։ Բայց ինչու գնունք կնեք գոր, որ երեխան Ղա, ղա, չեմուզեր, չեմուզեր մի գնքեր։ Այ, դերևս երկիշները պետք է երկ մնա ստեղծնա դոր համար։ Դե շփախտությունն է, չէ՞։ Զավագը, եթե ես փորձեմ ծեր զավագին չղայնացնել եւ լացացնել, ինձի կսպաննեք։ Բայց քանի որ օրհնեցի եւ գնքեցի Հիսուս Քրիստոսի, չեսեմ արդարը, արեք ինչ ուզեք նա արեք, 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 Աստված ինձի կորձերը սպիտլավացնե եւ ամեն ինչը բիտնե։ Կփավե դքդու չա մոլենակ այս բոլորին։ Մեղկեք, թե թուք, թե ձեր զավակները։ Ինձի Աստված հիշեցուց որ պետք է անպայման հարկեմ Ջորջ Վաշինգտոնը։ Ով իմ Աստված, թուն ես փրկիչը ամեն ինչին, թուն որ ուզես ամեն ինչ կլա, թուն որ չուզես ոչինչ կլա։ Նայե այսօր Ամերիկա եկանք քո գամքով, նայե այսօր երբ որ Կոլոմբոսին գայենք, որ քո գամքով Ամերիկա եկավ, մեր յանքը ճշփացուցիր, բայց դարձյալ մենք քեզի գաղոթենք, հայոյել աղոթել նույն բանն է, չէ՞։ Ափսոս է, ցեներ, մի աբրիկ ցեր այս ճշփախտ կյանքով, քանի որ չեք գիրեր որն է շիտակը, որ մի սխալը։ Մեկը ցեզի ասել է այսինքն, իսկ եթե վախենում եք, որ մահից հետո թժող պիտի երթակ եւ Աստուծո քով պիտի երթակ, այդ մեկնա երկրաքունթի միլիոնավոր դարիների քոյության ամենամեծ քախնիկն է։ Բայց եթե որ գարժեկավոր ես, քո յանքը կփճանա, եւ որ չես արժեկավոր է, յանքդ կաբրիս ում ջիվերուն թժող կամ տրախ կերտաս, արև դրական ծանցումներ։ Vodka. Գլենդելում 1829 South Front Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանի, եւ իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվա Ռուժանի կողմից, հայկական եւ արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 812-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։
Ցանկանում եք ձեր նոր տարին դիմավորել գեղեցիկ եւ շքեղ? Այցելեք Evis Design. Այստեղ 50% զեղչ արժեքով դուք կգտնեք ամանորյա ծառեր, սքանչելի յուրահատուկ զարդեր, լույսեր, ծաղիկներ, խաղալիքներ, ինչպես նաեւ ձմեր պապիներ, էլֆեր եւ անհամար այլ հեքիաթային ձևավորումներ։ Շտապեք կատարելու ձեր գնումները այսօր եւ օգտվել խանութի անհավանական զեղչերից։ Evis Design. Այցելեք եւ հայտնվեք հրաշագործի ձեռքերով արարված զարմանահրաշ աշխարհում։ 1950 West Glenox Boulevard, Glendale. Սեներ, ադ որ ստեղծած է այս հավատքի իրավիճակը, վեճաության շատ կեղեցիկ աբահովակրության դվյալ մտված է, գիտեք, insurance paper, ասում է ամեն ինչ կարող ես ասես, և որ վերջին վարյանին թուն քո մեղքերդ քաղելու համար, վերաթար նա ստեպի աստուծո, ես կներեմ քեզի, քանի որ ես ամենապարին եմ աստվածը. Եվ հետո մենք հայերս, օրինակ, գիտեք, գպատրաստեմ գործեզի, քանի որ 4 հատվածները շատ վատ բաներ ասեցի, հիմա վերջավորության օրինակի համար մեղքերի թողարկում մի դուզեմ, եթե այդ ամենը կսրբվի մինչև վաղվա վրա։ Բայց օրինակի համար Աստված ամենագարողն է, Աստված ամենափարին է, եւ հետո ասում ենք Աստված կպատժի։ Հասկացանք, ամենագարողն է, այսինքն լավ եւ վատ բան կգրնա անել, բայց եթե որ փարի ես, չես կարող վատ բան անել։ Գնաք վարյամը վելուզը, կամ թերևս ցեզի շատ խրթին բաներ կխոսիմ։ Նայեցեք, ոչ փիլիսոփայություն է, ոչ գրթական հիմնարգիմը Հայաստանի ինստիտուտներից մեկից ելած, որ հայ ժողովրդի ինքնության մասին կխոսիմ, չէ։ Պարզ Ստեփան Պարտամյանը, որ դրամապանություն ունի, ուրիշները չունին, ցախ կոմունիստները, աչքումները ունին։ Աստված ամենագարողն է, հասկացանք, այսինքն ցունամին աստուծո կորձն է, մակուրայանովսի, ան ինչ որ բադայեցավ, ուր որ բադայեցավ վատ բամը աստուծո կորձն է, եւ հետո փարինը աստուծո կորձն է, չէ՞, հանգարձակի կորձի բաշտոնի բարձրացումը ստացար եւ եգամուտը ավելցավ, աստված փարի է, աստվածն զայզադիկա, քո կորձունությունը, քո աշխատանքը կապ չուներ, քո գիտությունդ կապ չուներ, աստված վերը նստած ասանք, այսօր որուն քիչ մի եգամուտը բարձրացնեմ, նայեմ ով գա, եւ բավական վերեն ասանք, նայում է, գիտես, մրջուններին չափ գիտե, հա, հա, ադ մեգը, ադ մեգուն, թուն ամսականդ բարձրացավ, հետո ասանք վերը գեցած գնայի, թուն, չէ, քեզի կորձից մի թանենք, ինչու, լավ կորձ գնայեր գոր, ամեն ինչ գնա գոր, բայց քեզ ինչ, մեր չափանիշների մեջ դուն չի գաս, քեզի ա կորձեն գանենք, ուրեմն այդ մեկն է աստուծո կորձն է, չէ, իհարկե չրեհը աստուծո կորձն էր, իսկ երկրաքունքի հարաշտիմությունը, մարդու զարգացման չափանիշը աստուծո կորձը չէ, քանի որ եթե ժողովուրդը սկսին զարգանալ, արդեն կտեսնեն, որ այդ հարասպելական պատմությունը, հիմա օրինակը ցեզի ասեմ, որ 7 քուլուխով դղամարդ մգա, կհավատակ ինձի, այսօր Գլենդելի մեջ կաբրի 7 քուլուխ ունի եւ հայ մարդ է, միտ հավատակ ինձի այսօր, չէ, բայց 1500 տարի առաջ, որ Գլենդելի մեջ նստած էիք, արևմտյան Հայաստանի Գլենդելը, Գյուրնար Մարաշ Ուրֆա, այդ երկու քանոնդան, որ չիներվի միսները, որ եթե նույնիսկ Մարաշեն Ուրֆա 3 ամիս կդվեր երթակալու, կայլով բիտ երթայիք, նախկան, որ միս բաները ծիերը ելան, եւ մեկ ասե, որ այդ ուրֆացիները 7 քուլուխով մարդ ունին, գիտեք, ուրֆացիները 7 նախպարյաններ ունին, դերս նեցի ինչ լավ աստվածային զուգատիպություն էր, գրնային հավատալ, բայց այսօր անգարելի է, ուրեմն քանի որ ծրակիրը արի, եւ քանի որ քրիստոնյա հավատքը, որ ես մգրդված եմ առանց իմ ուզելու, գնձայինձի ադիրավունքը, որ ամեն ինչ կրնամ ասել, եւ որ վերջին վարյանին
ինչ ասեմ, ներեցեք ինձի, ով ասված։ Եկեք հիմա Աստուծո մեկնային։ Ասա մոդիգեն նորեն։ Ով ասված, աս մեկ ժամվա մեջ ինչ որ ասի քո մասիտ, ները, սխալեր, քանի որ թունես ամենագարողը, թունես ամենափարին, եւ թունես աչարությունները որ գնես։ Բայց մեկ անգամ ինձի խնդրեմ բացադրե, մինչեւ վաղը որ ժողովրդին ապացադրեմ։ Այս բաղբաղակը սանարանի մեջ չնենն է։ Ինչու պետք է հալի, եթե օդը բաղլան է, չի հալիր։ Իմացար, նոր շարական ելավ։ Երկեմ քեզ համար, ով Աստված, եւ ները ինձի փոլոր մեղքերս մինչեւ այս րոպեին։ Բաղբաղակը սանարանի մեջ թրվին է։ Անպայման հալելույա, հալելույա, հալելույա։ Նայեցեք, այս մեկը ամերիկա հայ երաժիշտ մկրեց, ադոր համար հայկական չափանիշներ չուներ, ավելի արաբական բարսկական ուներ։ Ները ինձի Աստված, հաջորդ շարականը հայ մեկը կգրե։ Իսկ այս Աստուծո ըրգե տրամներդ ինձի, քանի որ հեշտեկ ձեր տրամով ինչեր բիտնեմ, որ ամերիկայի մեջ հայերը հբար դլան։ Եղավ, աչքս հասանին եմ մեկ հատկեն։ Ղրգեցեք։ Իսկ աժմ Փարի լույս։ Աբուշի մեգը Միդիա լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի լույս։